Հայաստանում օրենսդրորեն ամրագրված են երեխայի ապրուստը հոգալու ծնողների պարտականությունները, ինչպես նաև ալիմենտ վճարելու բռնագանձելու պայմանները։ Սակայն բազմաթիվ են դեպքերը, երբ առկա է ալիմենտի վճարման մասին դատական ակտը, որը չի կատարվում։ Ազգային ժողովրդավարական ինստիտուտի նախաձեռնությամբ հանուն իրավահավասարության իրավապաշտպան հասարակական կազմակերպության ներկայացուցիչները հարցն աշխատանքային կարգով քննարկել են աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հերիքնաս Տիգրանյանի հետ։ Ներկայացվեցին հասարակական կազմակերպության իրականացրած դատական ակտը դերի կատարման ալիմենտային պարտավորությունների գծով ուսումնասիրությունների արդյունքները։ Վիճակագրական տվյալներն այնպիսին են, որոնք ցույց են տալիս, որ այն ծնողը հիմնականում մայրերը կամ կանայք, ում խնամքին գտնվում են երեխաները, նրանք չեն կարողանում հասնել դատական ակտի կատարածման։ Ստացվում է, որ շատ դեպքերում դատաները կայացնում են որոշում ալիմենտ բռնագանձելու վերաբերյալ, սակայն այդ ալիմենտային պարտավորությունները մնում են չկատարված, մյուս կողմի ոչ բարեխիղճ վարքագծի պատճառով։ Մենք իհարկե ունենք իրավական կարգավորումներ այն մասով, որ եթե ալիմենտի պարտավորություն ունեցող կողմը չհրամտորեն խուսափում է ալիմենտային պարտավորությունները կատարելուց, ապա կարող է վրա հասնել քրեական պատասխանատվություն։ Քննարկման մասնակիցները նշել են, որ գործնականում ապացուցել է, որ ալիմենտի վճարումը եղել է հենց դրանից չարամտորեն խուսափելը դժվար ապացուցելի է, և այս դեպքում արդեն առաջանում են երեխաների կրթության, առողջության պահպանման և երեխայի լավագույն շահի ոտնահարման հետ կապված խնդիրներ։ Հասարակական կազմակերպության ներկայացուցիչները նաև առաջարկներ են ներկայացրել։ Մասնավորապես առաջարկվում է ստեղծել ալիմենտային ֆոնդ, որը իհարկե քննարկման ենթակա է, որովհետև ստեղծման մեխանիզմները այդ ալիմենտային ֆոնդի միջոցների ձևավորման մեխանիզմները դեռ հստակ չեն, բայց ընդհանրապես դա գաղափարն է, որպեսզի պետությունը մյուս ծնողի փոխարեն կատարի ալիմենտային պարտավորությունը և այդ ծնողից հետագայում բռնագանձի ալիմենտի գումարը։ Քննարկման ընթացքում մտքեր են փոխանակվել նաև ընտանեկան բռնության գործերի քննության ընթացակարգերի, դրանց օրենսդրական բացերի, ամուսնալուծված բռնության ենթարկված կանանց, երեխաների իրավունքների պաշտպանության առնչվող և ոլորտային մի շարք հարցերի շուրջ։ Հերիքնաս Տիգրանյանը որոշումների ընդունման հիմքում կարևորել է հստակ վերլուծության և վիճակագրության առկայությունը։ Հանձնաժողովի նախագահն անհրաժեշտ է համարել հասարակական կազմակերպությունների փորձագիտական ներուժի արդյունավետ օգտագործումը, նշելով, որ վերջիններիս հետազոտությունների արդյունքները կարող են քննարկվել աշխատանքային խմբերում։